Հարգելի բարեկամ, միշտ տեսանյութին անցնելը, խնդրում եք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Երկիրը ԵՄ-ը գրում է, կրակոցներ Երևանի կենտրոնում, ով էր դքի նորիկը։ 1992 թվականի հունիսի 28-ին առավոտյան ժամը 10:30 րոպեին կրակոցներ հնչեցին Երևանի կենտրոնում, Հանրապետության հրապարակից քիչ ներքև, Սպայի տան մոտակայքում։ Կես ժամ անց հայտնի կդառնար, որ մահափորձ է կատարվել։ Իսկ մի քանի ժամ անց, երբ զոհը այլևս չկար, ողջ Երևանը կիմանար, որ սպանվել է Նորիկ Թադևոսյանը, կամ ինչպես նա առավել հայտնի էր, դքի Նորիկը։ Ավարտվեց Երևանի լեգենդներից եւս մեկի երկրային կյանքը, իր ետևից թողնելով բազմաթիվ գաղտնիքներ, հանելուկներ ու հարցականներ։ Շփոթահար մարդիկ անգամ չնկատեցին, թե ինչպես անհետացան մարդասպանները կամ մարդասպանը։ Ծնկահար եղած մարդու թիկունքին նախ կրակել էին նրա ոտքերին, որի պատճառով Նորիկը ծնկաչոկ ընկել էր։ Ողնաշարի շրջանում եւս մեկ գնդակ էր արձակվել։ Շտապ օգնության մեքենան նրան նախ հասցրեց շտապ օգնության հիվանդանոց։ Նորիկի կինը վերան զանգահարեց ընտանիքի լավ բարեկամ Էրեբունի հիվանդանոցի վիրաբույժ պրոֆեսոր Հովհանես Սարուխանյանին։ Շտապ օգնության հիվանդանոց զանգահարեց պրոֆեսորը եւ պահանջեց, որ կամ սպասեն իրեն, կամ Նորիկին հասցնեն Էրեբունի, թեկուզ մեռած ուղարկեք իմ մոտ, թեկուզ մեռած, ես նրան կփրկեմ։ Բայց բժիշկներին չհաջողվեց փրկել Նորիկին։ Հետո պրոֆեսոր Հովանեսյանը ասի, որ Նորիկը կփրկվեր, եթե գնդակը աորտայի մեջ մտած չլիներ։ Թեև 1992 թվականի մահերով ու սպանություններով չերի զարմացնի։ Այնուամենայնիվ Նորիկ Թադևոսյանի սպանությունը արտակարգ իրադարձություն էր եւ ոչ միայն Երևանի ու Հայաստանի համար։ Այս մարդուն շատ-շատերն էին ճանաչում, շատ-շատերն էին նրա բարեկամությունը վայելում։ Արվեստագետներ, գրողներ, պետական պաշտոնյաներ, հազարավոր մարդիկ, ովքեր որևէ կոչում ու ճանաչում չունեին, հաճախակի էին հյուրընկալվում Թադևոսյանների տանիքում։ Տիկին Վերան, Նորիկի կինը, ով հյուր ընդունելու մեծ արվեստին հիանալի էր տիրապետում, այնքան հյուրեր ընդունել եւ գերազանց ճանապարել, որ ցանկացած մարդու համար քույր ու մայր էր դարձել, անչափ հարազատ մարդ։ Ու ահա, մարդիկ պետք է Նորիկ Թադևոսյանի տուն մտնեն, որպեսզի նրան հրաժեշտ տան։ Սենտիմենտալ խոսքերն արժեք չունեն, երբ հարազատ, շատ հարազատ մարդու ես հրաժեշտ տալիս։ Ինչ խոսես, ինչ ասես, իսկ առավոտյան օրը կարծես ոչ մի վտանգ չէր կանխագուշակում։ Մոսկվայից հյուրեր ունեին Նորիկն ու Զարմիկը, վրույրը։ Որոշել էին Սևան տանել, վրույրը կարճ ժամանակով գնացել էր Նուբարաշենի գերեզմատուն, ծանոթներից մեկի հարազատի գերեզմանատեղի հարցը լուծելու համար։ Ժամը 11-ին պիտի միասին գնային իրենց հյուրերի մոտ և մեկնեին Սևան։ Ամեն ինչ նախապատրաստված էր, ամեն ինչի համար նախապես հոգեր տարվել, սակայն երբ վրույրը հասավ պայմանավորված տեղը, կենտրոնական բաղնիքի մոտ, իմացավ ողբերգության մասին։ Հիվանդանոցում նա խնդրում էր փրկել եղբորը, աղաչում էր, բայց բժիշկները եթե կարող են շատ ու շատ բան անել, հրաշքներ գործել չեն կարող։ Այսպես եղավ նաև Նորիկ Թադևոսյանի պարագայում։ Համաշխարհային երկրորդ պատերազմից հետո Երևանի դեմքը նույնիսկ բնավորությունը փոխվեց։ Եթե մինչև պատերազմը քաղաքում ձևավորվել էին բնիկ երևանցիները, իրենց նիստուկացով, երևանցուն հատուկ սովորություններով, երեխաների գզվրտոցով, կանանց բամբասանքներով, տղաների ծեծ կրտուկներով, որ ընդամենը մեկ օր անց մոռացվում էր ու ընկերությունն էլ շարունակվում էր, տղամարդկանց հզորությամբ, իրենց տան տեր զգալու հպարտությամբ, ապա պատերազմից հետո շատ բան փոխվեց։ Անվերջ անընդհատ քաղաքներ էին լցվում, գյուղերից եկած մարդիկ, ովքեր իրենց սովորություններն էին բերում։ Իսկ 1946-ից սկսած, երբ մեծ եղեռնից հետո արտասահմանյան մարդիկ տարբեր երկրներում բնակություն հաստատած հայերի առաջին քարավանները եկան և ընկեր բառին հավասարազոր սկսեց հաճախակի հոլովել աղբար բառը, Երևանում շատ գործածական դարձան սուրճը, կոշկակարությունը, մասնավոր առևտուրը, որը համերաշխորեն գոյատևում էր սովետական պետական առևտրի հետ, Երևանի շուկաները, երկաթուղային կայարանը, ապա նաև գործարանները, բազմահազար մարդկանց առան իրենց բերանը, գրեթե սովահար մարդիկ, հատկապես հանրապետության գյուղերից եկածները, ապրուստի միջոց էին փորձում ստեղծել, նրանք տեղավորվում էին Կիլիկիայում և Նորագյուղում, Արեշում ու Կոնդում, Ղրերում ու Երևանի այլ թաղամասերում, իրենց իսկ կառուցած փայտե կամ քարե կացարաններում, որոնք տուն էին կոչում, խելոքները, հնարամիտները, սեփական արտադրություններ հիմնեցին, որոնք ճիշտ է հակասում էին սովետական արտադրության սկզբունքներին, բայց կարելի էր լեզու գտնել միլիցիայի և դատախազության հետ,
Դա ձեռնտու էր նաև այդ պետությանը, թեև ցուցադրական պայքար էր մղվում ոչ պետական արտադրության և առևտրի հետ։ Երևանի խանութներում ու շուկաներում հիանալի կոշիկներ, գորգ երկարպետներ հայտնվեցին, որոնք կարճ ժամանակ անց մեծ պահանջարկ ունեցան ողջ միությունում, արտահանվեցին արտասահմանյան մի քանի երկրներ։ Սակայն Երևանին համուհոտ էին տալիս մարդիկ սկսած Կարաբալայից, Դալուլեից, Միլիցիոներ Անդրեից մինչև Ավետիք Իսահակյան, Դերենիկ Դեմիրճյան, Հովանես Շիրազ, Վահրամ Փափազյան, Հրաչյա Ներսիսյան, Մարտիրոս Սարյան։ Պատերազմից հետո շատ-շատների հետ Երևան մշտական բնակության եկավ նաև Արման Կոթիկյանը։ Բարձրակարգ, կիրթ ու կրթված մարդ, նա ոչ միայն փնտրվող արտիստ էր, այլև ֆրանսերենից հրաշալի թարգմանություններ էր անում։ Էդմոն Ռոստանի Սիրանո դը Բերժրակ, հրաշք գործը, Ալֆրեդ Մյուսեի բանաստեղծությունները հայերենով հնչեցնելու համար այսօր պարտական ենք հենց Արման Կոթիկյանին։ Նա հայրենիք գալուց հետո մի որոշ ժամանակ ապրում էր Երևան հյուրանոցում, ճաշում հյուրանոցի ռեստորանում, իսկ երբ ազատ ժամեր էր ունենում, սիրում էր նստել հյուրանոցի դիմացի բացօթյա շրջարանում, ուր հաճախ էին լինում արվեստի մարդիկ։ Այստեղ գրեթե ամեն օր կարելի էր տեսնել Երվանդ Քոչարին, Մհեր Մկրտչյանին, Ազատ Շերենցին, Լևոն Ներսիսյանին, Հրաչյա Ներսիսյանի որդուն։ Երևանի մեծ մարդկանց տեսնելու ամենահարմար վայրն էր սա։ Քանի որ Արման Կոթիկյանը Երևան էր եկել Փարիզից, շատ էր հետաքրքրում աշխարհի մի փոքրիկ անկյունում ծվարած Երևան քաղաքի մարդկանց։ «Ընկեր Կոթիկյան, այս ժամին ինչ էիք անում Փարիզում?» հարցնում էին։ «Առաջին նախաճաշս կնեի»։ «Ընկեր Կոթիկյան, այս ժամանակ ինչով էիք զբաղված?» Քիչանց հարցնում էին նրան, ու այսպես շարունակ։ Մարդիկ սիրում էին Արման Կոթիկյանին, այս համով հոտով մարդուն, և այնքան էին սիրում, որ երբեմն հոգու հետ խաղում էին։ Կես գիշերին գնում, թակում էին հյուրանոցի համարի դուռը, մարդուն քնահարամ անում և հարցնում. «Ընկեր Կոթիկյան, Փարիզում այս ժամին ինչ էիք անում?» Ու կիրթ, խիստ մտավորական Արման Կոթիկյանը մի ընտիր պատասխան էր տալիս։ Համով հոտով մարդ էր նաև Հայաստանի պարիպետական համույթի հիմնադիր և ղեկավար Էդվարդ Մանուկյանը, Բակիևյան փողոցի վրա գտնվող Քյաբաբանոցի Տերանուշը, իսկ Երևանի կանայք, գեղեցկուհի կանայք, որոնցից ամեն մեկի մասին մի հրաշալի վեպ կարելի է գրել։ Պատերազմի տարիներին և դրանից հետո մարդիկ սքանչանում էին առողջապահության նախարարի կնոջով, որին անվանում էին Մադամ Սուլֆիդին։ Նույն դողն էր անցնում տղամարդկանց ու երիտասարդ տղաների մարմնով, երբ փողոցով անցնում էին թեթև արդյունաբերության նախարար Նարմիկ Դարփինյանի կինը, Էլզան, Մատենադարանի Եվան, Էլդա Գրինը, Պուշկինի փողոցի և Ստալինի պողոտայի անկյունում կարելի էր տեսնել Խալովժենյային։ Ինչ ժամանակներ էին, ինչ գեղեցիկ ժամանակներ։ Պատերազմից հետո Երևանում ճանաչված հեղինակավոր մարդիկ էին նաև այնպիսի մարդիկ, ովքեր ոչ մի արհեստ չունեին։ Ավելի ճիշտ ունեին, նրանք հեղինակություն էին։ Քաղաքում շատ լավ էին ճանաչում Վարդգես Ասլանյանին, Ծիպո Վազգենին։ Դժվար ճանապարհ էր անցել այս մարդը, անազատության մեջ պահվել, բանտ ասվածը, հատկապես սովետական բանտն ու գաղութը միշտ էլ սարսափելի հետևանքներ է ունենում։ Մարդն այդ կալանավայրից դուրս էր գալիս չարացած, պատրաստ հոշոտելու ծանոթներին ու հարազատներին, օտարին և յուրայինին, և միայն բացառիկ մարդիկ էին կարողանում մարդ մնալ։ Այդպիսի մարդկանցից էր Վարդգես Ասլանյանը, ով իսկապես Երևան քաղաքի հեղինակություններից մեկն էր։ 1950-60-ական թվականներին Երևանում շատ հայտնի էր բար սեղը, Մգլոն։ Հեղինակությունների շարքում ևս մի քանի անուն կարելի է թվարկել, սակայն անշուշտ Նորիկ Թադևոսյանը, Դքի Նորիկը, իր տեղն ունի, իր անփոխարինելի տեղը։ Չգիտես ինչու Նորիկի անունը շատ ավելի հաճախ կապում են կրիմինալ աշխարհի հետ, նրան նույնիսկ ներկայացնում են իբրև օրենքով գող։ Սակայն դա բնավ այդպես չէ, նա իհարկե օրենքով գող չի եղել, Երևանի կամ Հայաստանի հեղինակություն հասկացությունը բոլորովին ուրիշ իմաստ ունի, քան քրեական հեղինակությունն է։ Ճիշտ է, քրեական հեղինակությունը շատ ու շատ մարդկանց վրա կարող է ունենալ ազդեցություն, բայց ոչ բոլորի, իսկ իրական հեղինակության խոսքը հարգում են բոլորը, այդ թվում նաև քրեական աշխարհի մարդիկ, նրանք յուր օրինակ, տան տիրոջ, տան մեծի, տան հոր դեր են կատարում, դա պայմանավորված է հայի հայ ընտանիքի բնույթով։ Մեր պայծառ հիշատակ Մհեր Մկրտչյանը, որի հետ մոտ եմ եղել գրեթե 5 տարի և շատ ու շատ մարդկանց բազմաթիվ բաների մասին ենք խոսել, հաճույքով էր պատմում այն մասին, որ ծանոթ բարեկամ է եղել Նորիկ Թադևոսյանին։ «Դու իհարկե հասկանում ես», ասում էր այս մեծ մարդը, «թե ինչ է նշանակում ուժեղ տղամարդը, հզոր մարդը հայի համար. ահա այդպիսի մարդ էր Նորիկը, չարությունը բռնել է ողջ աշխարհը, բարությունը պետք է փրկել, իսկ բարությունը փրկելու համար պետք է լինել ուժեղ, պետք է լինել հզոր,
նորիկի նման հզոր։ Մուշեղիչ, բայց չարի դեմ պայքարելով ինքներս էլ կարող ենք չարանալ, ասում եմ։ Չէ, պետք չէ չարության դեմ պայքարել, այլ պետք է պայքարել բարու համար։ Ահա տես, Երևանում եղել ապրել է Թադևոսյան նորիկը, դքի նորիկը։ Մի հազար անգամ նստել ենք իրար հետ սեղան, մի հազար անգամ իր տանն եմ եղել և զգացել եմ, որ այս մարդը, այսպիսի մարդը, հենց բարության լուսավորի համար է պայքարում։ Այս մարդու մեջ կեղծման չկա, չարություն չկա, հասկանում ես։ Մհեր Մկրտչյանը մի պատմություն արեց 1994-ին, որը հետո հաստատեցին նորիկի հարազատները։ 1971-ին ծնվել էր նորիկ Թադևոսյանի որդին, Ռոմիկը, որին պարզ է, որոշ ժամանակ անց պետք է կնքեին։ Նորիկը կազմակերպել էր որդու Ռոմիկի կնունքը, որից հետո ըստ հայկական սովորության մարդիկ խնջույքի սեղան են նստում։ Մհեր Մկրտչյանին, որին նորիկը շատ էր սիրում, Թադևոսյանը նույնպես հրավիրել էր։ Մեր զարմանալի մհերն էլ այդ օրը նվեր առնելու հնարավորություն չի ունենում։ Չգնալ չէր կարող, առանց նվերի գնալն էլ մի բան չէր, այնպիսի արժանապատիվ մարդկանց համար, որպիսին ինքնու նորիկն էին։ Մտամոլոր մտել էր Կրիվոյ փողոց, երբ տեսավ, որ նորիկի հարևանը Փարիզ փքանդել նորն է շարում, փայտե դուրն էլ հանել մի կողմ է դրել։ Էս սրանից էլ լավ նվեր, դուրը դրեց թևիտակ ու ներս մտավ։ Տարիներ, տասնամյակներ կանցնեն և այս յուր օրինակ նվերը միշտ հիշելու են նորիկ Թադևոսյանի հարազատներն ու մտերիմները։ Թատրոնի հրաշալի ժամանակներն անցան, տխրությամբ ասաց Վլադիմիր Աբաջանը։ Ես հասկանում եմ Վլադիմիր Աբաջանին, այն մարդուն, ով իր ողջ կյանքը նվիրել է թատրոնին, բեմին, ով այստեղ թատրոնում իր ամենամեծ ուրախություններն է ապրել և մեծ հիասթափությունները, ուր մտել է, ինչպես իր տունն է մարդը մտնում, ուր տան մեծավորն ու փոքրավորն է եղել, թատրոնի տերն ու ծառան։ Ես հասկանում եմ իմ հրաշալի բարեկամին, որովհետև լավ եմ հիշում այն ժամանակները, երբ թատրոնի հարևանությամբ փոքրիկ խարույկ էինք վառում գիշերով, մնում թատրոնի պատերի տակ, որպեսի վաղ առավոտյան ծեքը ծեքին իշածարու կանգնեինք տոմսարկղերի մոտ, նախնական վաճառքից մնացած մի քանի տոմսերին տեր կանգնելու համար։ Ինչ մարդիկ էին գալիս թատրոն, ինչպես էին գալիս, ամեն մի ներկայացում տոներ և մեզ, և հանդիսատեսի համար։ Դահլիճում այնպիսի մարդիկ էին նստած լինում, որ նրանցից ամեն մեկը մեր ազգի, մեր ժողովրդի փառքը կարող էր համարվել։ Բարեկամս, ասում եմ, հիմա գրում եմ նորիկ Թադևոսյանի մասին, լսել եմ, որ նա էլ էր հաճախ թատրոն գալիս։ Բա ինչպես, հիացած ասում է արտիստը, նորիկը մեր լավ բարեկամն է։ Արվեստի հատկապես թատրոնի հետ նորիկի բարեկամությունը ստեղծվել էր նրա եղբոր, Էդիկի շնորհիվ։ Առաջինը նա էր ծանոթացել արտիստների, ռեժիսորների հետ, ապա և ծանոթացրել էր նորիկին։ Թատրոնի հարակից այգում և նրան հարևան անգլիական այգում, Կոմայգում, ցերեկները մարդը շատ էր լինում։ Դեռևս պատերազմից հետո, պատերազմից հազիվ շունչ քաշող մարդկանց համար Երևանի կենտրոնում գտնվող այս տարածքը մի հրաշալի վայր էր։ Կոմայգում կարուսել կար, էստրադայի բեմ, որի վրա հաճախակի ելույթ էին ունենում յետ պատերազմյան տարիների յուր օրինակ մարդկանցից՝ Կոլյան Ավթալյանը և Սերգեյ Համբարձումյանը։ Բուլվարի տեղում մինչև 1945-ից 46 թվականները Երևանի գազանանոցն էր, որ հետո տեղափոխեցին Պլանի գլխից վերև, Ավան և Նոր-Նորք տանող ճանապարհին։ Բայց 1946 թվականի մայիսի 25-ի ջրհեղեղից հետո, երբ Պապերից դուրս եկած գետառը ողողել էր մերձակա տարածքները, գազանների մի մասին տեղափոխեցին Կոմայգի։ Եվ ահա այդ տարիներին նորիկը իր ընկերների հետ գրեթե ամեն օր լինում էր այնտեղ։ Ետ պատերազմյան տարիներին, նաև 50-60-ականներին, այնտեղ ամեն օր կարելի էր հանդիպել Հրաչյան Հերսիսյանին, ով մինչև թատրոն մտնելը կար ժամանակով մտնում էր Աղասու բուտկեն, որովհետև Աղասին անխառն գինի ու օղիեր վաճառում։ Եվ Աղասու տվածով փառավորված՝ «Լավ է ասա մանչը», ասելով մեծ Հրաչյան, չգիտես ինչու ահագին Աղասուն մանչ էր ասում, որովհետև իր սիրած մարդկանց այդպես էր դիմում, մտնում էր թատրոն։ Բիլիարդ խաղալուց հոգնած նորիկն ու իր ընկերները ուշադիր հետևում էին, թե ինչպես են թատրոն գալիս Դավիթ Մալյանը, Խորեն Աբրահամյանը, Մհեր Մկրտչյանը, Շահում Ղազարյանը, Վլադիմիր Աբաջյանը, ինչպես էր մարաքայլ, բայց հապշտապ գալիս Վարդան Աճեմյանը, ինչպես էին հիացնելով անցնում Արուս Ասարյանը, Վարդուհի Վարդերեսյանը, Մետաքսիա Սիմոնյանը։ Դեռ կմեծանար նորիկը, տարիք կառներ, և նրանցից մի քանիսի հետ հրաշալի բարեկամություն կստեղծեր։ Նրանց հյուր կգնար, բայց ավելի շատ իր տուն կկանչեր նրանց։ Նորիկը նախապես ամեն ինչ կբերեր, ամենաընտիր, ամենաթարմը, և նորիկի կինը, Տիկին Վերան, իր անվերջ եփել, սեղան սարքելը կսկսեր նախ Կրիվոյ փողոցի 75 տանը, ապա հետո նոր տանը, Արմենիա հյուրանոցի հարևանությամբ։ Համով էր քո հացը,
Տիկին Վերա, ասում էին արտիստները, գրողները, երաժիշտները, ու Տիկին Վերան հիացած կնայեր ամուսնուն, ով այդ ճոխ սեղանների, սեղանի մոտ նստած մարդիկ առավել ճոխություն էին հաղորդում օրվան, նախաձեռնողներ. Այդպիսի աղուհաց շատ քիչ տներում եմ վայելել, տարիներ անց կվերհիշի Վլադիմիր Աբաջյանը. Ամեն ինչում խորուրդ ու սեր կար, այդ մարդը հիանալ գիտեր. Իսկ դու լավ գիտես, բարեկամս, թե արվեստի մարդու համար որքան կարևոր է, երբ իրենով հիանում են. Թադևոսյան այնպես էր տարվում իր հյուրերով, որ երբեմն շատ բաների վրա ուշադրություն չէր դարձնում. Վլադիմիր Աբաջյանը հիշում է, որ մի անգամ, երբ նստած էին նորիկի տանը, նրան հայտնում են, որ մեքենան գողացել տարել են. Հյուրերն անհանգստանում են, ինքը նորիկը հանգիստ է տանում այս լուրը. «Ոչինչ», ասում է նա, «ոչինչ, ջահել տղերք տարած կլինեն, թող մի քիչ պտտվեն քաղաքում, մեքենան ետ կբերեն, հետո գլուխ են գովելու, որ դքի նորիկի մեքենան մի անգամ գողացել են», կատակի են տալիս հյուրերը. Այդպես էլ կար. Թադևոսյանը շատ էր մոտ նաև Խորեն Աբրահամյանին, նրա զարմիկներին, հոր եղբոր որդիներին, Էդիկ ու Կարլոս Սարգսյաններին, ովքեր հայտնի մարդիկ էին Երևանում. Կարլոսը երկրաբան էր, իսկ Էդիկը աշխատում էր միլիցիայի քաղաքական վարչությունում. Եվ նորիկը սիրով համաձայնեց դառնալ Էդիկի երեխայի կնքահայրը. Բոլորն են հիշում 80-ական թվականների մեր ազգային զարթոնքի օրերը, երբ բոլորս միասին էին, երբ մեր միջև միայն սեր ու եղբայրություն էր. Եվ շատերն են հիշում, որ ցույցերի օրերին մեզ ոչ միայն սնունդ էին հասցնում, այլև հայտարարվեց, որ ոչ մի գողություն, ոչ մի թալանտ չի գրանցվել. Հայրենի ոստիկանությունը, որ այն ժամանակ դեռ սովետական միլիցիա էր կոչվում, 88-ին գրեթե 1 տարի հանգիստ կարող էր լինել. Այս նախաձեռնության, այս հրահանգի հեղինակները շատերը համարում էին և մինչ օրս էլ համարում են Նորիկ Թադևոսյանին, դքի Նորիկին, ով մեծ հեղինակություն ուներ նաև կրիմինալ աշխարում. 1992 թվականի հունիսի 28-ից հետո երկար ժամանակ է անցել, այնքան ժամանակ, որը թույլ է տալիս ինչ-որ չափով հանրագումարի բերել այս անչափ հետաքրքիր մարդու կենսագրությունը. Նորիկ Թադևոսյան, դքի Նորիկ, ով էր նա իրականում, ինչ էր անում, ինչով էր առանձնանում 100 հազարավոր այն մարդկանցից, ովքեր ապրեցին նրա հետ նույն ժամանակում. Փորձենք մեր ձեռքի տակ եղած տեղեկությունների, բազմաթիվ մարդկանց հետ մեր զրույցների օգնությամբ որոշակի հետևություններ անել, առանց որևէ բան գունազարդելու և որևէ մեկին առանց ցավ պատճառելու. Գրենք մեր գիրը առանց չարության և առանց սնապարծության, որպեսզի պատմության համար պահենք նաև մեկ հետաքրքիր մարդու, Նորիկ Թադևոսյան, մարդ, որին ժամանակակիցներից շատերը շատ ավելի հաճախ կոչում էին խաղաղության աղավնի։